Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստան Դաշինքի անդամ Արթուր Խաչատրյանին, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Պարոն Խաչատրյան, արդեն մեկ շաբաթ է ընտրություններից հետո, նախ ինչպես կգնահատեք ընդհանրապես ընտրությունները և ընտրություններից հետո արդեն սկսեցինք բավականին ակտիվ խոսել ընտրախախտումների մասին, այդ ընտրախախտումները վարչական ռեսուրսի չարաշահումը ինչպիսի ազդեցություն ունեցան ընտրությունների արդյունքների վրա։ Ընտրությունները անցան շատ լարված միջավայրում, այն թույնը և ատելությունը, որ ԿՊ-ականները իրենց ղեկավարի գլխավորությամբ սփռում էին ասելակության մեջ, դեռ երկար ժամանակ կմնա նաև քայքայի ասելակությունը, ժամանակ է պետք, որպեսզի ֆիլտրվի և անցնի, բայց թույն թշնամանք, լարվածություն, երկպառակություն, որ իրենք տարածեցին, բավականին բացասական ազդեցություն ունեցավ, անկախ նրանից ընտրությունների արդյունքները ինչ կլինեն, միևնույնն է, շատ բացասական է։ Եվ դրանք նաև ազդեցին ընտրությունների վրա, այսինքն թշնամանքի խոսքը, սոցիալական թշնամանք հրավարելու փորձը, վարչական լծակի օգտագործումը, պետական մակարդակով ընտրակաշարքը, որովհետև եթե վարչապետի ժպան գնում է Արմավերի մարզ գյուղերից մեկում և ասում է, այստեղ այս տարվա ընթացքում ճանապարհը կառուցենք, դա բացահայտ ընտրակաշարք է։ Իրենք ասում են նախընտրական խոստում է։ Դե գիտեք ինչ կա, եթե 2012 թվականին ինչ-որ մի օլիգարխ գնում է, խոստում էր տալիս, որ ճանապարհ կասֆալտապատի, դեռ օլիգարխ իր գրպանների փողն էր տալի։ Սրանք պետական փողերն էին ծախսում, որպեսզի իրանց զուսակության համար ձայներ ապահովեն։ Դա բացահայտ ընտրական կաշառք է եղել։ Պարգևավճարները, որոնք վճարվել են պետական աշխատողներին, ոստիկանության աշխատավարձերի բարձրացումը, ազգային անվտանգության ծառայությունը, եթե չեմ սխալվում, իրանք էլ են բավականաչափ խոշոր պարգևավճարներ ստացել, դա հենց ընտրակաշարք է և նաև զարմանալի չի, որ իր ելույթում նաև ժպան շնորհակալություն հայտնեց նաև ոստիկանությանը և ազգային անվտանգության ծառայությանը։ Սպառնալիքի և ատելության խոսքը, գիտեք, եթե հիմա դուք մուրճը վերցնեք և դուրս գաք փողոց և ասեք, ես ինչ-որ մեկի գլխին եմ ջարդելու, ձեզ 5 րոպեվ ընթացքում կհավաքեն կտանեն ոստիկանություն։ Նույն նախևառաջի արկե կանչեն հոգեբույժերի ստուգենտ ասեն, դա նորմալ մարդը տենց բան կարող է ասի, թե չէ։ Ինչևէ, եթե որևէ այլ մարդ մուրճով պարել մի շաբաթ, ինքը կամ բերդում կվերջացնելի պարը, կամ գժանոցում, վերմուտ դա չեղավ։ Բայց հասարակությունը ընկալում է, ամբողջ խնդիրը դա է։ Դե իրենք կարողացան հասարակության են ամենացածր ինստինկտների վրա խաղալ, նախ դասակարգային պայքարի, որովհետև սա կլասիկ նեոբոլշևիզմ էր, իրենք արտաքին թշնամուն թողած մի կողմ սկսեցին ներքին թշնամիներ փնտրել, կվերցնեն, կբաժանենք, այն շարիկը վինմալա, վերցնել և բաժանել, մյուս իրենք կարողացան ժողովրդին մոլորեցնել այդ պատերազմի պահով, նախ իրենք ասում են, որ Ղարաբաղի հարցը արդեն վերջ էլ չեն կարող հետ բերել, այսինքն հենց են ամեն ինչ փչացրել, որ որևէ բան վերականգնել չի լինի, և մարդկանց խափում են, որ եթե գան Հայաստան Դաշինքը, ապա պատերազմ կվերսկսի, մինչդեռ հակառակը, մենք ասում ենք, որ միայն ուժեղ պետությունը կարող է երաշխավորել արժանապատիվ խաղաղությունը։ Սրանք այլ բան խաղացրեցին, որ կգա, կսկսի պատերազմ, և շատերը, ովքեր ուրեմն զինված ուժերում հարազատներ ունեին կամ կունենան շատ շուտով, նրանք իհարկե Մտահոգվեցին և դեմք վարկեցին։ Ավելին ասեմ, նաև շատերը, ովքեր վախենում են կամ իրանց մեջ գոնե ինչ-որ թասի մնացել է, որ չասեմ, որ հա հանկարծ կարող է, դուք ասում եք ուժեղ Հայաստան, իսկ ուժեղ Հայաստանը կարող է խնդիրներ ունենալ, միջդեռ էլ եմ ասում, իրականում հակառակն եղել, այրանց սեփական վախերը թաքցնելու համար սկսում են նախկիններ։ Եթե ԿՊ-ի ցանկը նայեք, այնքան նախկին, ինչքան ԿՊ-ի ցանկում ալցոնած, որևէտեղ չեք տեսնի։ Այսինքն ԿՊ-ի ցանկում է նախկին Վիգեն Խաչատրյանը, որը հայտնի է նրանով, որ առաջի կոմունիստն էր, որ իր ճամբարից փախավ և գնաց միացավ ՀՀՇ-ին, առաջի մականունավոր օլիգարխը, առաջի մարդը, ում անվան հետ կապված է ընտրակաշարքը քաղաքական մշակույթ ներմուծելը, այդ ամեն ինչի արկե շատ մանիպուլյացիաները, սպառնալիքները, պետական ռեսուրսների օգտագործումը, որոնք ազդեցություն ունեցան, իհարկե իրանք ազդեցություն ունեցան, նաև այլ բաներ կան, այսինքն 100,000 անձնագիր այդ գործի այդ սարքերը չեն կարդացել, 100,000 անձնագիր, 1,200,000-ի մեջ,
մենք դիմել ենք, ասնենք, ասեք, որտեղ է զորքը քվեարկելու, նաև տեղեկություն չի տրամադրվել, միջդեռ կան տեսագրություններ, որտեղ զորքը ուղակի շարքով գնում եւ քվեարկում է ծրարը վերցնում գուցե շարքով գնում եւ քվեարկում է երրորդ համարի օկտին Բարո Խաչատրյան ընտրություններից անմիջապես հետո բողոքի ակցիաներ սկսվեցին սա ոչ ժողովուրդն էր կարծում եմ իրեն ընտրող ժողովուրդն էր սպասում որ միանգամից ընտրություններից հետո բողոքի ակցիաներ էին լինելու ոչ երևի այսօրվա այլի վեր ընտրված իշխանությունն էր պատկերացնում ինչու մենք այս խնդիրը ունեցանք նույն հենց արմավիրի մարզի ջրի հետ կապված խնդիրը դրանից առաջ եթե ես չեմ սխալվում հենց հայաստան դաշինքի անդամները ասում էին որ ջրամբարներ են բացվում ընտրությունների նախաշեմին որպեսզի մարդիկ շատ ջուր ունենան հետո դրանք ակվելու են ինչու այ օրինակ հենց Հայաստան դաշինքը չկարողացավ մարդկանց համոզել մարդկանց բացատրել որ այն ինչ կատարվում է ընտրություններից առաջ իրականությունը չէ նո առաջին հարցին անդրադառնամ արմավիրությունները քվեարկել են Փաշնյանի օգտին արմավիրությունները Փաշնյանից պահանջում են լուծել իրենց խնդիրը նորմալ իրան են քվեարկել իրանից պիտի պահանջեն ականայտել որ հիմա գանիզնից պահանջեն ես ինչ կարող եմ անում եթե մենք ընտրվեինք Դա մենք օրինակ մեր նախընտրական ծրագրի մեջ հատուկ կետ ունեն ջրամբարաշինության վերաբերյալ մասնավորապես արմավիրի մարզի հետ կապված ուրեմն 5 ջրամբարների մասին էինք խոսում եւ ուրեմն Շիրակ արմավիր ջրատարի մասին էինք խոսում որը շուրջ 5000 հեկտարը կդարձներ ռոռոքելի եւ շուրջ 50000-ը կայուն ռոռոքելի այդ դեպքում կարող էին գային մեզնից պանջին մեր խոստման կատարումը Իրանց են քվեարկել, իրանցից են պահանջում։ Բայց չէ, երբեմն լինում է նաև ընդդիմությունից են էլի պահանջում։ Չէ, դա աբսուրդի ժանրը է, իհարկե, գալիս ընդդիմությանն ասում են գեյներին հետ բերեք։ Գեյներին հարցը պետք է լուծի միայն պետությունը ձախողելը։ Աշխարհում որևէ ընդդիմություն չի կարող պետության գործառույթը իր վրա վերցնի։ Մենք ընդդիմադիր կուսակցություն ենք, մենք զինք առանք գնացինք, կռվեցինք, բայց դա չի նշանակում, որ մենք բանակի հրամակառավարմամբ ենք զբաղվել։ Հիմա այստեղ դու կարող ես քո լծակներով օգնել, ինչ որ կապեր օգտագործել, բայց չես կարող պետության գործառույթը քո վրա վերցնել։ Հիմա սլակները, որոնք ուղվում են ընդդիմության դեմ, պետք է նայենք, թե սլակավարը որտեղից է գալիս։ Իսկ սլակավարները շատ հաճախ շատ հայտնի անձիկ եւ ուժեր են։ Հիմա արմավիրի հետ կապված էլ եմ ասում, նորմալ է, մարդիկ պահանջում են, նշեցիք ջրամբարների հարցը, շատ կարևոր հարց է բարձրացնում, դեռ մինչև ռոռոքման սեզոնի սկիզբը, գարնան ամենասկզբում, ԺՊ-ն հայտարարում էր, որ երբեք ջրամբարներն այսքան լիքը չեն եղել։ Հիմա ջրամբարներն այսքան լիքնախ երբեք թողենք մի կողմ իհարկե, ջրամբարները լիքն են, որովհետև տեղումներն էին շատ։ Ռոռոքումը չէր սկսել եւ դրա համար սեզոնային էր եւ ջրի մակարդակը բարձր էր։ Հիմա ինչ եղավ, որ ռոռոքման սեզոնի կեսի ջրամբարները դատարկվեցին։ Այդ խնդիրն է գալիս եւ ծերը միանգամից այ ձեր այդ հուշումն է մեջ գալիս, որ ուրեմն ջուր են շատ տվել։ Չեն պլանավորել, որ ջուրը կարող է պետք է հերիքի մինչեւ ռոռոքման սեզոնի վերջը։ Սա լուծվող խնդիր է, պարոն Խաչատրյան։ Դա լուծվող խնդիր ինքն ունի կարճաժամկետ եւ երկարաժամկետ լուծում, հասկան։ Կարճաժամկետում ջրի ճիշտ կառավարումն է։ Ճիշտ կառավարումն է, որը ցավոք ստի մենք ճունենք։ Իսկ երկարաժամկետ կտրվածքով դա ջրամբարների կառուցումն է։ Ես հիշում եմ մարզպետին Գագիկ Մարտիրոսյանը վարչապետի գլխավոր խորհրդականը մի անգամ ասաց արջի 7 երկ գիտի 7-ը տանձի մասին, քո 7 երկը կապսի ջրամբարի մասին։ Ջրամբարները պետք է կառուցվեն, որպեսզի Հայաստանում առաջացող մակերևույթային ջրերը պահվեն Հայաստանում։ Դա ավելի երկարաժամկետով ջրամբարի մասին։ Այսօրվա կառավարը իշխանությունը ունակ է ռեսուրսները բացի մարդկայինից դեռ մենք ունենք օրինակ ֆինանսական ռեսուրսներ դա անելու համար։ Այո, դա շատ կարևոր հարց է բարձրացնում, չգիտեմ, որովհետև արտաքին, ուրեմն արտաքին պարտքի ներգրավումը արդեն շատ հարցականի տակ է։ Այս մարդիկ 2021 թվականի բյուջեում նախատեսել են 200 միլիարդի արտաքին պարտքի ավելացում, 200 միլիարդի պարտքի ավելացում դեֆիցիտի ֆինանսավորման համար։ Հունվար ամսին արդեն 750 միլիոն դոլար, այսինքն համարյա կրկնակի ու 50%-ով ավել, լավ sense ասան։ Չէ, համարյա կրկնակի բան արեցին, արտաքին պարտք ներգրավեցին, պարտաթոմսեր թողարկեցին, ոչ նպատակային, եւ ակնհայտ է, որ դա արվեց ֆինանսությունները ֆինանսավորելու համար։ Կկարողանան արդյոք նոր միջոցներ ներգրավել, շատ եմ կասկածում։ Կլինեն մասնավոր ներդրումներ, շատ եմ կասկածում, որովհետեւ եթե քո գործադիր մամուլի ղեկավարը ճաբուշն առնել ասում է կտան կջարդեն կփշնենք մասնավոր ընկերությունը կտան կջարդեն չգիտեմ զանգեզրի պանզամոլիբդենային կոմբինատ
հարուստ գազարդ, եթե չեմ սխալում, էլ որ ներդրողն է, ամենախոշոր հարկատուրն է։ Հա, որ ներդրողն է, Խելքացի հետ գեր, որ գա փող դնի մի երկնում, որի վարչապետը, այլ եմ ասում, մի շաբաթ ճագուճով պարեր պարում։ Պարոն Խաչատրյան, այս բողոքի ակցիայից հետո էլի նոր տարանջատման ալիք սկսվեց հասարակության մեջ, հիմա արդեն հարցը հետևյալն էր, մարդիկ, ովքեր քննադատում էին բողոքի ակցիա անող գյուղացիներին և ասում, որ դուք եք ընտրել, դե ուրեմը գնացեք ձեր խոստացած ապագայի հետ ոնց ուզում եք վարվեք, և հակառակը, որ հիմա ընտրել են, բայց չի կարելի գյուղացիներին մեղադրել։ Համաձայն եմ, գյուղացիները ընտրել են, ինչ պատճառներից ելնելով, ես նշեցի իհարկե, նույն Արմավիրի մարզում կարող է շատերը հույս ունեն, որ Մարգարայի կամուրջը կբացվի և իրանք անարգել կարողանան անասուն ծախեն թուրքերին, ինչը որ փորձում են զարտուղի ճանապարհներով անեն, հիմա կանեն օրինական, բայց ժամանը, որ բացվի և թուրքական լոլիկը և ընդհանրապես թուրքական միջ բանջարեղենը հոսի Հայաստան, այդ դեպքում մարդիկ կհասկանան, թե ինչ են արել, բայց դա չի նշանակում, որ պետք է գյուղացուն թողես մենակ։ Եվ ընդհանրապես, լինի դա գյուղացի թե քաղաքացի, անկախ դրանից ինքը կվարկել է ԿՊ-ին, թե Հայաստան Դաշինքին, թե չգիտեմ, ազգային նորակարգին կամ համայնքական ԼՀԿ-ին, որևէ մեկին, որ կվարկել է, չես կարող ասես, գնա Իրանից կվարկի, գնա Իրանից ուզի։ Մեր քաղաքացիներ են, և մենք պարտավորենք իրենց խնդիրներ լուծեն։ Բայց նույն այդ քաղաքացիները 3 տարի առաջ էլի լսում էին նույն այս խոստումները, սխալվեցին, անընդհատ կարելի է սխալվել ու հետևանքներ տեսնել, որոնք անդառնալի են։ 2.5 տարվա ընթացքում ԿՊ-ն կորցրեց 190,000 ձայն։ Հասկան, պետք էր բավականին ջանք թափել, էլի որ 190,000 ձայնը կորցնեն։ Ավելի մեծ կորուստ Հայաստանի պատմության մեջ, կարծում եմ, մենակ հանրապետականն են արձանագրել 2012-2010 թվականին, 2017-ի համեմատ։ Այսինքն դա նշանակում է, որ մարդիկ քիչ-քիչ աչքերը բացում են և հասկանում են։ Եվ ԿՊ-ն օրինակ էս ընտրած ճարվորանում է, չէ՞, թե համեմատում ենք Հայաստան Դաշինքին արշավետ, այն տպարությունը, որ Հայաստան Դաշինքի իշխանությունն է, խոսում է ապագայի մասին, ծրագրերի մասին, ասում է, գիտեք, ասում էինք Սամեր նախընտրական ծրագիրն է, որը ենթակա է վերախմբագրման ելնելով նրանից, թե մենք ինչ ենք լսել այն հանդիպումների ժամանակով մարդկանց ներկայացնում են, իսկ իրանք հանդես էին գալիս որպես ընդդիմադիր։ 3 տարի ջոերը քանդել են, թալանել են, 3 տարի չէ, ջոերը քանդել են, թալանել են, միլիարդներ են գրբել, 3 տարի վարչապետ էիր, չթողեիր։ Եթե հանցագործություն ա եղել, բռնեիր, եթե չես կարողացել բռնեիր, խնդիրը լուծեիր, կամ կանխել, եթե չէիր կարողացել կանխել, բռնեիր, խնդիրը լուծեիր, ասկան 3 տարում ես մեղադրում, 3 տարի վարչապետ ես եղել, ես 4 ամիս գյուղնախարար եմ եղել, իրան ասել եմ, որ այդտեղ կա խնդիր, անդրադարձեք այդ խնդրին, խնդիրների մի մասը իհարկե ոչ պոպուլյար լինել, լավ, ոչ պոպուլյար լուծումներ պետք է լինեին, բայց իշխանությունը պետք է դեռանեին։ Հիմա եկել է մուննա թագալի, ջոերը թալանել են։ Ոչ պոպուլյար լուծում, այսինքն Հայաստանի Հանրապետությունը որևէ կաթիլ ջուր առանց չափվելու չպետք է տրվի։ Սպառողը Սահմանադրական դատարան եք դիմել, ի՞նչ հույս ունեք, օրինակ իշխանությունը այս սահմանադրական դատարանի կազմին չի վստահում, չնայած որ իր ընտրած անդամներն են, դուք ի՞նչ հույս ունեք։ Մենք Սահմանադրական դատարանում վիճարկել ենք ընտրությունների ամբողջությունը, հասկան, ոչ թե ինչ-որ առանձին մի դրվակ, այլ ամբողջությունը, դա վարչական ռեսուրսի չարաշահումներ, դա անդրակաշարքներն էին, դա ատելության խոսքներ, ԺՊ-ի կարգավիճակներ, որովհետև հրաժարական ես տալի և շահանակում ես պաշտոնավարելու, այդ դեպքում հրաժարական տալու իմաստը ո՞րն էր։ Այն պահից, երբ որ հրաժարականը ընդունվեց, դու պետք է ձեռներ տվանայիր, քաշվեիր մի կողմ, բայց ինքը այդ կարգավիճակով շահանակում էր, այսինքն անունը ԺՊ-ն, բայց իրականում հա, և այսինքն շահանակում էր պաշտոնավարել, և բազմաթիվ այլ դրվագներով դիմել ենք Սահմանադրական դատարան, և հույս ունենք, որ Սահմանադրական դատարանը անաչառ, օբյեկտիվ կերպով դա կքննի և կկայացնի ճիշտ որոշում։ Մեր համոզմամբ խախտումները այնքան շատ են եղել, որոնք ինք են տալիս այս ընտրությունների արդյունքները վերանայել։ Իսկ եթե չվերանայվի և ինչ-որ այսպես առանցքային որոշում չընդունվի, պարոն Խաչատրյան, ինչպիսի խորհրդարան ենք ունենալու։ Դիկեք շատ առաջ չընկնենք, եթե չվերանայվի, հույս ունենք, որ կվերանայվի, հույս ունենք, բայց նույնիսկ ասկան ամենավատագույն պարդեպքում էլ միևնույնն է, ունենանք խորհրդարան, որը էապես կտարբերվի նախորդ գումարման, 7-րդ գումարման խորհրդարանից, որովհետև մենք խորհրդարանում կունենանք
ուժեղ ընդդիմություն, իրական ընդդիմություն, որովհետև նախորդ գումարման խորհրդանում ցավոք սրտի մենք չունեինք այն ընդդիմությունը, որին այս ժողովուրդը արժանի էր։ Ինչպես եք պատկերացնում աշխատանքը իշխանության հետ։ Հեշտ է լինելու, թե դժվար է լինելու։ Չէ, իշխանության հետ չկա, այսինքն ես այդ շատ եմ լսում։ Կոնտակտը, դուք իրենց հետ այնպես։ Որովհետև մենք իրանց այսքան բամբաներկա չես վերցնում գնում իրանց տուն, էլի, այսքան ունես խորհրդարան, ունես խորհրդարանում ընդդիմություն, ունես կառավարություն, կառավարությունը ենթակա խորհրդարանին, հաշվետու է խորհրդարանին եւ մեր պատգամավորները իրենք ամբողջ ծավալով իրացնելու են իրենց իրավունքները։ Այսքան խորհրդարանին, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս մենք այս իշխանությանը հանգիստ չենք տալու։ Հնարավոր է լինելու խորհրդարանում այդ զսպող մեխանիզմները որպես ընդդիմադիր ուժ կիրառել եւ արդյունք ունենալ։ Դե խորհուրդ նախ եւ առաջ հաջողությունն անում էր, որ իրենք այլևս չունեն համայնական մեծամասնություն։ Որովհետեւ սրանք չարաշահեցին այդ համայնական մեծամասնությունը եւ համայնական դատարանում հիշում եք ինչ եղավ, այսինքն նախագահ համայնական դատային նախագահին հանեցին, դատավորներից մեկին ուղարկեցին թոշակի եւ այլն։ Դա արդեն զսպող խնդիր է։ Բայց ամբողջ ծավալով օգտագործել ենք մեր թե ներկայացուցչական գործառույթը, անկախ դրանից քվարկելա տվյալ ընտրողը մեր օգտին, թե ԿՊ-ի օգտին, թե չգիտեմ, իմ տունը Հայաստանն է, այտենց բան կա, Զարթունքի օգտին, թե Վերելքի օգտին, եւ օգտագործել ենք մեր վերահսկողական գործառույթը, լավ, կառավարությանը հաշվետու ենք պահելու ամեն արածի համար, այդ ինչ է կարևոր ձեզ այս միլիոնավոր պարգևատրումներ եք տվել։ Եվ նաև օրենսդրական գործունեություն են ցավալի։ Դու օրենքներ են առաջարկել։ Հիմա կանցնեն թե չեն անցնի, չգիտեմ, մեծամասնությունը պետք է որոշի, իրանք են վերջի-վերջո քվեարկելը, բայց դա չի նշանակում, որ մենք զլանալու ենք մեր այդ պարտավորությունը, պարտականությունները կատարելու հարցում։ Եվ ին վերջին հարցը, պարոն Խաչատրյան, ի՞նչ եք պատկերացնում։ Շատերը ասում, որ այս խորհրդանը կարճ կյանք է ունենալու։ Դուք ինչ եք կարծում, մենք որքանով ենք այս խորհրդարանի հետ դեռ ճանապարհ գնալու եւ հետո ինչպիսին է լինելու, արդյոք կարողանալու ենք նորից այս ամբողջ ընտրական պրոցեսի միջով անցնել։ Ես կարծում եմ, որ խորհրդարանը ավելի կարճ կյանք ունենալու քան 5 տարի։ Նախ իրենք արդեն անթաքույց խոսում են համալրական փոփոխությունների մասին եւ նախագահական կառավարման ձևին վերադառնալուն, դա արդեն նշանակում է խորթանելու ծարել, արցակել եւ նոր ընտրությունների նշանակում։ Եվ երկրորդը, որևէ խնդիր այս իշխանությունները 3 տարվա ընթացքում չկարողացան լուծեն, եւ ես կասկածում եմ, որ գալիք ժամանակահատվածում իրենք կարողանան ինչ-որ խնդիր լուծել։ Պարտվեցինք պատերազմում, եթե պատերազմի զարգացումները խիստ հակահայկական են, խիստ աննպաստ Հայաստանի Հանրապետության համար, տնտեսական վիճակը ինչքան էլ թվեր նկարեն, թե 2020 թվականի մայիսի համար 10%-ով տնտեսական ակտիվությունը բարձրացել է, լավ, ստեղ միանգամից հիշում եմ Պասրավնյանյուս բուբլիկովի մարտահրավերությունը, որտեղ անցյալ տարի մայիս ամսին Հայաստանը փաստացի լոկդաունի մեջ էր։ Եվ նույնն է տնտեսական վիճակը գնալով վատանում է։ Եթե երբ ձեթը հատեց 1000 դրամի շեմը, օրինակ, շոկ էր, բայց հիմա արդեն 1200 դրամի շեմն է հատել, և որևէ միտում բարելավման ես չեմ տեսնում։ Ինչքան կկարողանանք ձգել այդ դեպքում։ Նա բախտագուշակին այդ հարցով ես չեմ կարող պատասխանել։ Շնորհակալ եմ ձեզի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։